Ողջույն, ձեզ հետ ինչպես միշտ Էնդորֆինի շրջանակներում փոքրեր ու մեծեր էնդոկրինոլոգ Իրինա Մուրադյանն է։ Այսօր խոսելու ենք հատկապես կանանց ու աղջիկներին հետաքրքրող թեմայից։ Այսպիսով գնացինք. Մազակալում։ Մազակալումը այն երևույթն է, երբ մարմնի մակերեսին առկա է հաստ, առած կամ մուգ մազերի շերտ, որը վրան հանգստացում է պացիենտին։ Ինչպես ես եմ սիրում ասել, մեղավոր են հորմոնները, բայց արդյոք միշտ դրանք են մեղավոր։ Իհարկե ոչ, միշտ լինում են բացառություններ, բայց եկեք հասկանանք, երբ դա կլինի նորմայի մեջ և երբ դա կարող է խոսել ինչ-որ հիվանդության մասին։ Դեռահասության ժամանակ թե տղաների թե աղջիկների մոտ սկսում են իհայտ գալ առաջին արտահայտված մազերը։ Դրանք կարող եք գտնել թևատակերում կամ ցալկի շրջանում։ Դա շատ կարևոր ցուցանիշ է, որպեսզի հասկանանք, արդյոք սեռական հասունացումը ընդհանում է նորմալ թե ոչ։ Հետևաբար դրանք շատ կարևոր են, որպեսզի լինեն ու նորմալ են։ Հետս հետա այդ մազածածկույթը կարող է ավելի առատ լինել եւ ավելի խիտ մազեր առաջանան, ինչը եւս կարող է լինել նորմալ։ Դեռահասության շրջանում նաեւ ակտիվանում են քրտնագեղձերը, այսինքն թե աղջիկների թե տղաների մոտ այս երևույթները կարող են առաջացնել հիգիենիկ կամ կոսմետիկ անհանգստություններ։ Հետևաբար այս դեպքում լուծումը պետք է գտնել ուղղակի հիգիենայի ավելի խիստ պահպանման կամ ուղղակի այդ մազածածկույթից շատ անվնաս կերպով ազատվելու ձևով։ Իսկ ինչպես հասկանալ, որ մազակալումը նորմալ քանակի է, նորմալ մակարդակի է։ Նախ առաջին գործոններից մեկն այն է, որ պետք է գնահատել, արդյոք ամբողջ կյանքի ընթացքում նույն ձև է եղել, թե վերջին ժամանակահատվածում այն ավելացել է, ավելի արտահայտված է դարձել։ Կարևոր են նաև մյուս ախտանշանները։ Օրինակ, ուշադրություն դարձրեք դաշտանային ցիկլի վրա։ Արդյոք այն կանոնավոր է, արդյոք փոխվել են օրերի քանակը, փոխվել է տևողությունը, առատությունը կամ այլ արտասովոր բաներ առաջացել են, թե ոչ։ Ուշադրություն դարձրեք նաև կազմվածքին։ Արդյոք քաշ ավելացել է կամ պակասել է, արդյոք այլ ապրելակերպի փոփոխություններ կտրուկ կատարվել են վերջին շրջանում, թե ոչ։ Այդ ամենը կարող է ազդել հենց մազակալման պատճառների վրա։ Կան մազակալման գնահատման տարբեր սանդղակներ, դրանցից ամենահայտնին ունի մի քանի գործոններ, ինչպիսիք են մազակալման տեղադրությունը, արտահայտվածությունը, քանակը։ Այսպիսով պետք է ուշադրություն դարձնել, թե որտեղ է մազակալումը ավելի արտահայտված։ Օրինակ, եթե այն ավելի արտահայտված է ձեռքերի շրջանում, այս դեպքում ավելի քիչ է հավանական, որ հորմոնալ շեղում կհայտնաբերենք։ Առավել կարևոր են կանանց մոտ մազակալման դրսևորումները դեմքի շրջանում, ստորին ծնոտի, կզակի շրջանում օրինակ, ինչպես նաև ազդրերի ներքին մակերեսին, ցալքի շրջանում բարձացող դեպի պորտի շրջան։ Այս բոլոր տեղադրությունները կխոսեն հավանական հորմոնալ փոփոխությունների մասին։ Էնդոկրին խնդիրների պատճառով առաջացած մազակալումը հիմնականում արական հորմոնների, այսինքն անդրոգենների գերակտիվության պատճառ են։ Հետևաբար կան հիվանդություններ, որոնք բերում են այս անդրոգենների ակտիվացմանը։ Հիվանդություններից առաջինը պոլիկիստոս զվարանների համախտանիշն է, բավականին տարածված հիվանդություն է աղջիկների և կանանց շրջանում։ Այն դրսևորվում է ինչպես նաև ինսուլին ռեզիստենտությամբ, այսինքն ինսուլինի հանդեպ դիմադրողականության աճով և զվարաններում սոնոգրաֆիկ հատուկ փոփոխություններով։ Ինչպես նաև ամենակարևոր նշաններից մեկը հենց արական հորմոնների ակտիվությունն է, որը ինչպես կարող է բերել մազակալման, ինչպես նաև կարող է և չբերել դրան։ Մազակալման կարող են բերել նաև արական հորմոններ արտադրող ուռուցքները, որոնք կարող են լինել զվարաններում կամ մակերի կամներում։ Դրանք կոչվում են վիրիլիզացնող ուռուցքներ։ Հետևաբար դա ևս պետք է հաշվի առնել։ Մակերի կամները զույգ կեղձեր են, որոնք գտնվում են երիկամների վերին հատվածում։ Սրանք մի հզոր հորմոնալ ապարատ են, որոնք ևս արտադրում են արական հորմոններ։ Հետևաբար մակերի կամների շեղումները ևս կարող են բերել մազակալման ավելացման։ Օրինակ, մակերի կամների կեղևի բնածին դիսֆունկցիան դեռ փոքրուց բնածին շրջանից կարող է բերել մազակալման ավելացման ակտիվացմանը կամ այլ կերպ ասած վիրիլիզացիային։ Ինչպես նաև մազակալման զարգացման մեջ շատ մեծ դեր ունեն նյութափոխանակության խանգարումները։ Այսպիսով կարող է ինսուլինի դիմադրողականությունը, հավելյալ քաշը, ճարպակալումը կարող են բերել նման խնդրի։ Բացի էնդոկրին հիվանդություններից շատ մեծ դեր կարող են ունենալ դեղորայքը, որը որ դուք ընդունում եք այլ խնդիրների պատճառով։ Հետևաբար միշտ զրուցեք բժշկի հետ և քննարկեք բոլոր կողմնակի էֆեկտները, քանի որ բոլոր ստերոիդային հորմոնալ պրեպարատները կամ այն պրեպարատները, որոնք որ պարունակում են արական հորմոններ, կարող են առաջացնել մազակալում։ Հետևաբար միշտ դա քննարկեք ձեզ բուժող բժշկի հետ։ Այսպիսով հասկացանք, որ մազակալումը կարող է պատճառ լինել մի շարք էնդոկրին հիվանդություններին, բայց
մեծամասամբ դրանք ուղակի ազգային առանձնահատկության հետևանք են։ Հետևաբար ուղակի կհորդորեն, որպեսզի լինեք ուշադիր, անհանգստությունների դեպքում դիմեք բժշկ էնդոկրինոլոգին, ինչպես նաև ուղեք ձեր հարցերը մեկնաբանություններում, հետևեք մեզ ու չկորցնեք մեզ բաժանորդագրվելով մեր ալիքին։ Շնորհակալություն, ցտեսություն։